Հայաստանի դպրոցականները բնապահպանության խնդիրներին առնչվում են կրթական ծրագրով։ Հայաստանի 11 մարզերի գրեթե 320 դպրոցներ եւ 16000 աշակերտներ ուսումնասիրել են էներգիա եւ ռեսուրսների օգտագործում առարկան։ Նախագծի միջոցով երեխաները սովորում են թե ինչպես է պետք պահպանել ջերմությունը բնակարաններում եւ դպրոցում, ջերմամեկուսացնելով դռներն ու պատուհանները, ինչպես է պետք խնայել էլեկտրաէներգիան, ինչպես հարաբերվել շրջակա միջավայրի հետ։ Երբ որ դպրոցների հետ պայմանագիր կանգնում ենք եւ դպրոցները մասնակցում են ծրագրին, առաջարկում ենք, որ ֆիզիկայի ուսուցիչ լինի։ Բնությունը պահպանելու այբուբենը դպրոցում դասավանդելու համար դասագիրք են հրատարակել Ռուսաստանի Արխանգելսկ քաղաքի մանկավարժական ինստիտուտի դասախոսները։ Ուսումնական ձեռնարկը մշակվել եւ թարգմանվել է հայերեն։ Մշակվել է նաեւ առարկայի դասավանդման մեթոդական ձեռնարկը ուսուցիչների ուղեցույցը եւ գործնական աշխատանքների համար աշակերտական տետրը։ Բնապահպանական առարկայի դասավանդման համար վերապատրաստում է անցել 640 ուսուցիչ։ Զորափարյան Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։